Իշխանությունն ասում է, ընդդիմությունը երբ տարավ լաբորատոր փորձաքննության, որ մի հատ էլ նման տեսակետներ։ Դե հենց քիչ առաջ ես հենց այդ էի ասում, ես նաև իմ հարցազրույցներում էլ եմ ասել, նախ դա պիտի փորձաքննության ենթարկվի, երկրորդը պիտի հասկանանք, այդ ցորենը ինչ նպատակով է գալիս, ուռճացրել են, ասել են, տեսեք, ցորենը գալիս այլևս, բայց դա կարող է ընդհանրապես պիտանի չլինի, այլ բաների պատրաստման համար կամ կերերի կամ այլ նպատակներով եկած են այդ ցորենը։ Եվ կրկնում եմ, շատ կարևոր է, որ մենք հասկանանք, թե այս միանգամվա եկած ցորենը ինչ նպատակներով է գալի։ Օրինակ, ես ենթադրություններ ունեմ, որ Ադրբեջանը հերթական պահանջներն է ներկայացրել հայկական կողմին, դրա մասին Նիկոլ Փաշինյանը անոնսել է, տարածքների հետ կապված, որ ասելով, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան ադրբեջանական տարածքներ, որոնք որ հետ պիտի վերադարձվեն Ադրբեջանին։ Այսինքն հերթական զիջումների նախապատրաստական փուլն է կազմակերպվում եւ նաեւ հաշվի առնելով նա, որ Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունները նախկինում, որ ասվում էին, որը վերաբերում է այսպես կոչված անկլավներին, որը ուզում եմ նաև ձեզ հիշեցնել, որ նաև ինքն է ազգային ժողովի ամբիոնից ասել, որ դրա իրավական հիմքերը չկան, եւ այդ առումով ճիշտ է ինքը ասել, իրավական հիմք անկլավների հետ կապված, այսպես կոչված անկլավների հետ կապված չկա։ Բա ինչ տարածքների մասին է այդ դեպքում խոսվում, որ Տավուշի մարզպետն ասում էր, Տավուշի հատվածում են այդ Հա, ինչ տարածքներ կա, ո՞րն է դրա իրավական հիմքերը, ո՞րն է դրա իրավական հիմքերը։ Այսինքն Սարգիս Խանդանյանն ասում էր, սահմանազատում կլինի, սահմանագծում կլինի, դե սահմանազատում, սահմանագծումը հարգելիս։ Հիմա այդ սահմանագծման, սահմանազատման անվան տակ միակողմանի զիջում է արվել հայկական կողմի։ Ես այս օրինակը բազմիցս անգամ բերել եմ եւ մեկ անգամ եւս ուզում եմ ասել։ Ինչը վերաբերվում էր Կիրանց ոսկեպար հատվածին, այն ժամանակ ասում են, այս հատվածներից մենք զիջում ենք անում, Բերքաբերից 900 հեկտար ստանալու։ Անցել է բավականին երկար ժամանակ, տևական ժամանակ է անցել, որևէ մի սանտիմետր, որևէ մի միլիմետր հող Բերքաբերի, ուրեմն լճից այն կողմ Հայաստանի Հանրապետություն չի ստացել։ Ինչու չհաջողվեց։ Չի ստացել։ Ինչու չհաջողվեց Ստեփան Դանիելյան։ Ինչը ինչու չհաստացվեց այդ ստանալը, որովհետև հենց դրա համար էլ մենք ասում ենք, որ ադրբեջանական կողմը պատրաստ չի Հայաստանի Հանրապետությանը հետ սահմանազատման, սահմանագծման իրական գործընթաց անելու, որովհետև եթե մի կողմը պահանջում եւ ստանում է, եւ այդ ստանալուց հետո այլևս Հայաստանի Հանրապետությունը տարածք չի ստանում, այն պարագայում, որ Հայաստանի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետության տարածքից օկուպացվել են շուրջ 200 քառակուսի կիլոմետր ըստ պաշտոնական տվյալների, բայց ոչ պաշտոնական տվյալներով խոսում եմ մոտավորապես 400 քառակուսի կիլոմետրի մասին։ Այսինքն դա միակողմանի զիջում ա եղել։ Դրա դիմաց ոչ մի բան ոչ ստացել են, ոչ էլ ես ուզում եմ ձեզ հիշեցնել, ոչ էլ որևէ մի Ադրբեջանի պաշտոնյա ասել ա, որ Ադրբեջանի տարածքում կան հայկական հողեր։ Մենք դրանից առաջ էլ ինչ ենք ասում, ասում ենք սահմանազատման, սահմանագծման գործընթացը պետք է արվի այն քարտեզների հիման վրա, որ Հայաստանի Հանրապետությունը մտել է Սովետական Հանրապետության մեջ։ Ըստ այդ քարտեզների Հայաստանի Հանրապետության տարածքը շուրջ 31000 քառակուսի կիլոմետր տարածք է։ Ինչ փոխվեց, որ Նիկոլ Փաշինյանը նախկինում ասում էր, դեռ պետք են իրավական հիմքեր, արդյոք անկլավները Ադրբեջանին։ Չէ, այդպես չէր ասում, ասում էր իրավական հիմքեր չկան, ոչ թե ասում էր դեռ պետք են, ասում են իրավական հիմքեր չկան։ Նշում են, որ պետք է տարածք տան, տարածք ստանան։ Դե դուք լսել եք Ադրբեջանի հայտարարությունները, ես լսել եմ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը հայտարարել է Արծվաշենի մասին, Արծվաշենի մասին է հայտարարել, բայց ես ուզում եմ Օկուպացված տարածքներից էլ դուրս կգան ադրբեջանցիները սահմանազատման արդյունքում։ Հա, հա, այ հիմա ինչի համար է դա ասվում։ Ցույց կտա ժամանակը, բայց ես կարծում եմ, որ այդ հատվածներում Հայաստանի Հանրապետությունը, հաշվի առնելով իր վերջին շրջանի վարած քաղաքականությունը, հերթական զիջումներն է նախապատրաստում եւ այդ զիջումների ֆոնին որոշակի առումով քարոզչական ֆոն է ստեղծում եւ ուզում նաեւ ձեզ տեղեկացնել, որ այն հատվածները, որի մասին երկար ժամանակ խոսում, այդ հատվածներով անցնում են շատ կարեւոր մեզ համար նշանակություն ունեցող ենթակառուցվածքներ։ Դա Հայաստանի Հայաստան մտնող գազամուղն է, դա ինտերնետ մալուխներն են եւ այլ կոմունիկացիաներ, ճանապարհներ եւ այլ կոմունիկացիաներ, որը փաստացի երկու հատվածում էլ, Տավուշի հատվածում էլ, Տիգրանաշենի հատվածում էլ լրջագույն խնդիրներ են ստեղծել Հայաստանի Հանրապետության համար։ Հայաստանի նախապայմանը, որ անգամ առանց իրավական որևէ հիմքերի այս գործընթացները տեղի ունենան։ Գուցե սա էլ է, բացի սահմանադրությունը փոխելու այդ անդադ հնչող պահանջից, սա էլ այսպես պետք է արագացնել գործընթացը, եթե ուզում եք այդ պայմանագիրը ստորագրել։ Հնարավոր է, որ սա էլ առանց իրավական հիմքերի Տեսեք, հաշվի առնելով նախորդիվ պրոցեսները, որ կատարվել են Հայաստանի Հանրապետության, կատարել են իշխանությունները շրջանցելով մեր սահմանադրությունը, ինչի համար եմ ես ասում։ Ես ուզում եմ նաև ձեզ հիշեցնել, որ այն տարածքները, որ հանձնվել են Ադրբեջանին, այդ հատվածներում բավականին տարածքներ կային, որոնք Հայաստանի Հանրապետության կադաստրային քարտեզներում եղել են։ Դա տրվել են վկայականներ այդ մարդկանց։ Այնուհետև այդ գործընթացներից հետո հետ ողորմյա են արել եւ այդ կադաստրային քարտեզներից այդ հատվածները, եթե նայեք նախորդիվ կադաստրային քարտեզները եւ հիմի կադաստրային քարտեզը, բավականին ակնառու ձևով կտեսնեք, որ այդ տարածքների փոփոխություն ա եղել կադաստրային քարտեզների։ Այսինքն իրավական առումով այդտեղ լուրջ խնդիրներ կա։ Ես նաև ուզում ձեզ հիշեցնել նախորդիվ իրենց արած հայտարարությունը, որ այդ մասով իբր քրեական գործ կար, չէ՞ հարուցված։ Ասում էր, այդ առումով կան քրեական գործեր հարուցված, մի հոգի, ես պատասխանատու կերպով ձեզ ասում եմ, մինչև այս պահը մի հոգի չի պատժվել, ենթադրյալ, որ ասում են այն ժամանակ խնդիրներ ա եղել այդ վկայականները տալու կադաստրային քարտեզների հետ կապված։ Այս առումով որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել։ Դուք այսինքն վտանգ եք տեսնում, որ Նիկոլ Փաշինյանը միտումնավոր Արծվաշենի մասին խոսում է, որ երբ որ 4 այդ անկլավները վերադարձնեն, ասեն, որ Արծվաշենն էլ ստանալու ենք, բայց ինչպես Բերքաբերի այդ հատվածը չկարողացանք հետ ստանալ, նույն կերպ նաև Արծվաշենը հետ չենք ստանալ։ Այո, դուք ճիշտ եք։ Տեսեք, այստեղ մի կարևոր նրբություն կա։ Այստեղ մի կարևոր նրբություն կա։ Ինչն է դա։ Մենք ունենք բոլոր իրավական հիմքերը պահանջելու Արծվաշենի վերադարձը Հայաստանի Հանրապետության տարածք, ասենք մեր վերահսկողության տակ, որովհետև դրա իրավական հիմքերը կան։ Ես ուզում նաև ձեզ հիշեցնել Ամերիկայի Միացյալ Նահանգների այդ 907 ուղղումը ժամանակին որ արվել է, դա արվել է նրա այն պատճառով, որ Ադրբեջանը օկուպացրել է ուրեմն Արծվաշենը։ Դրա համար է սահմանափակումները մտցվել։ Ժամանակին հենց դրա համար է սահմանափակումները մտցվել։ Հիմա Ադրբեջանը չունի այդ իրավական, այսինքն չկա այդ իրավական հիմքը։ Ես բազմիցս ասել եմ, ինչն է եղել պատճառը, որ ադրբեջանցիները եկել այդտեղ բնակեցվել են։ Այդ տարածքներում ուրեմն ակտիվ զբաղվել են անասնապահությամբ։ Եւ ադրբեջանցիները գալով այդտեղ նաև իրենց առաջ խնդիր են դրել, որպեսզի իրենց ազգաբնակչությունը ավելանա։ Այն ժամանակ Հայր Ալիևի կողմից պահանջ կար, որ գնացեք այդտեղ շատ երեխաներ ունեցեք եւ այդ տարածքները ձեզնով արեք։ Եկել են այդ մարդիկ այդտեղ արդեն տարիների ընթացքում ամրապնդվել են եւ այդ է ընդամենը իրենց հիմք տալիս պնդելու, որ գիտեք ինչ կա, այս տարածքները ադրբեջանական տարածքներ են։ Կրկնում եմ, որևէ մի իրավական հիմք չկա, գոյություն չունի մինչեւ այս պահը։ Պարոն Դանիելյան, մի րոպե, մի վայրկյան երեխեք։ Եթե օրինակ Արծվաշենի վերադարձի մասին սահմանազատման հանձնաժողովով որոշում կայացնեն, ի պատասխան դրա Ադրբեջանն էլ մեր ռազմավարական տարածքներից ուզի եւ դա սահմանազատման հանձնաժողովը իրոք հաստատի, ինչով կարող եք հակազդել դրան, ինչով պետք է հակազդել։ Նախ ես ձեզ ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել։ Ինչի համար եմ ես ասում, որ 20-ական թվականների քարտեզներով, որտեղ որ Հայաստանի Հանրապետությունը մտել է Սովետական Միության կազմի մեջ, այդտեղ եթե ուշադիր նայեք այդ քարտեզները, Արծվաշենի տարածքը կպած է Հայաստանի Հանրապետությանը։ Ինքը անկլավային չի եղել, ինքը կպած է եղել Հայաստանի Հանրապետության տարածքներին։ Եվ կրկնում եմ, դրա իրավական հիմքերը կան։ Այլ իրավական հիմքեր պահանջելու հայկական կողմից չկա։ Եթե դա արվի, դա արվելու է միակողմանիորեն էլի զիջումներ կատարելով։ Ուրիշ այդտեղ բան չկա, ես ուրիշ բան Ոնց չեմ կարելի է կարող։ հակազդել դրան, հարցից Դե հակազդելը հետևյալն է։ Մենք ունենք իրավական հիմքերը պահանջելու Արծվաշենը, ես քիչ առաջ ես դրա մասին էի ասում։ Դա միջազգային հանրությունն է ընդունել։ Ես ասի 907 ուղղման մասին, որը որ հենց Արծվաշենի օկուպացիայից հետո այդ 907 ուղղումը ա եղել։ Եթե մեր օրինական, մեր իրավունքներն ա, մենք իրավական հիմքեր ունենք, ինչի՞ պիտի մենք օրինակ մեր պահանջներից հետ կանգնենք, կարող եք ասել։ Ինչի՞ պիտի մեր պահանջներից հետ կանգնենք։